Պետությունը չի արել իր մասնաբաժնով, թե օպերատորները կամք չեն ունեցել։ Այս հարցին խնդրեմ հասկանալ։ Պետությունը իր մասնաբաժնով պարբերաբար արել է, եւ այսօր հասել ենք նրան, որ ունենք այդ նվազեցումը։ Նորաստները հարցը դրա մասին չէ, հարցը նրա մասին է, մինչեւ այս օպերատորները կամք չեն ունեցել, թե պետությունը չի բանակցել։ Մինչեւ էս նույն օպերատորը նաեւ որոշակի կամք չի դրսեւորել, որպեսզի այդ նվազեցումները լինեն։ Տերեկություն ունեք օգտի։ Եթե հարկա չլիներ, չենք նվազեցնում։ Ես չունեմ։ Ես չունեմ նման տերեկություն։ Հունվարի 1-ից այսպես թույլ կտակ, նամ տենց անգլիշ չեմ նշում։ Հունվարի 1-ից ելքային զանգերը 38 դրամից կնվազեն միջոց 29 դրամ։ 29-ը։ Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ։ Երբ որ դուք կլինեք Ղարաբաղում եւ կստանաք ելքային զանգ կկատարեք, դուք կվճարեք 29 դրամով 38-ի փոխարեն, որը 6-ամսյա կտրվածքներով մինչև 21 թվականի հունվարին կնվազի մինչև 27 դրամ։ Մուտքային զանգերը 25-ից կնվազեն մինչև 15 դրամ, այնուհետև մինչև 13 դրամ։ Էական նվազեցում կլինեն ինտերնետի հասանելիության գների մեջ, գործող 45 դրամը հունվարի 1-ից կդառնա 22 դրամ, այնուհետև մինչև 21 թվականի հունվարի 1-ը կնվազի 15 դրամ։ Անգամներով հնարավոր է նվազեցնել տարիներ շարունակ։ Եվ SMS, ես առաջացնեմ, SMS-ների 40 դրամը կնվազի 15 դրամ, այնուհետև մինչև 15։ Բան բաղկանալ, այսինքն անգամներով, ոչ թե տոկոսներով, մենք տեսանք, որ անգամներով է հնարավոր նվազեցնել, այնինչ տարիների վեր Լեռնային Ղարաբաղի Հայաստանի իշխանությունները որևէ քայլ չէին արում, մենք չէինք տեսնում այդ ինչ կարող ենք, սա ինչպես կմեկնաբանենք։ Այդ մեկնաբանությունները խնդրում են տակ նրանց, ովքեր չեն արել այդ քայլերը, իսկ բայց դեռ մի նաև օբյեկտի պատճառ պետք է ասել։ Ես հանձնաժողովի անդամ չեմ եղել, ես եղել եմ անդամանը վարչության պետք, եկեք չխառնենք էլ։ Վարչության պետը նման լիազորություններ չունի մեր մոտ, եւ իմ վարչությունը ընդհանրապես հեռահաղորդակցությանը որևէ կապ չունեցել։ Այսինքն մենք սակագնային քաղաքականության վարչությունը կապ չունեցել նրա սակագնային քաղաքականության վարչությունը իր մեջ ներառել է միայն էներգետիկա, բնական գազ եւ ջուրը։